պղծերի խաղը։ Մենք ունենք մեր խաղը, Նիկոլ Փաշինյանը պիտի կանգնի դատարանի առաջ եւ պետքա որ դուք ինձ աջակցեք բոլորդ, ինչպես աջակցել են ձեր հայրերն ու պապերը, տատերը, ինձ Բայց աջակցել են։ հենց հիմա ոստիկանները շրջապատում են մայր տաճարը, ամբողջ ճանապարհին ոստիկանական Շատ լավ են զորք է։ անում, իրենք ցույց են տալիս, թե իրենք ում են ծառայում։ Այդ ոստիկանները չեն, այդ Նիկոլ Փաշինյանի սատանայական ոգին է այնտեղ գործում։ Եվ մենք պետք է շատ հանգիստ այդ ոստիկաններին էլ չնայենք որպես հիպնոսի տակ ընկած, վախեցված, կաշառված, փաստորեն գայթակղված մարդիկ են այս պահին ոստիկաններն ու ազգային անվտանգության ծառայությունները։ Քիչ առաջ մեկը այստեղ որ խոսում էր, ասում էր՝ չտրվեք սադրանքների, չտրվեք նաև գայթակղությունների։ Սրանք ով են, որ հայ առաքելական եկեղեցուն վնասեն։ 2000-ամյա եկեղեցուն պիտի վնասեն։ Այնպես որ ես հիմա շտապում եմ մի քիչ, որովհետև այմ նախագահության անդամները Սուրբ Սարգիս եկեղեցու մոտ սպասում են, այնտեղ պիտի ինչևէ։